Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Ղամիշտի հայ կաթողիկեի գեղեցի Հովաբեդի ստանությունը հարված է դեղի հայ համայնքին։ Թալիշի նորակառույց դպրոցը բացավ իր հյուրընկալ թուրերը։ Երդասարտության հերանգարը Նիկոլ Փաշինյանը ելույթ պիտի ունենա ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովին։ Մարտի նահանգի հայկական և ասորական քերեսմանոցներու վրա հարսանյաց ծրահ և զբոսայգի կգառուցեն։ Սուրյո իշխանությունները գոմե քիմիական զենքեր պետք չէ գիրարված, ասել։ Քեղարթի գեղեցիկ խումբ Գերմանիո մեջ դեպրեցուն թալիշներ են հնչեցուցել հայ կոմպոզիտորներու գործերը։ Հայասքի մարզիկը դարձել է Սամբոյի պատմության մեջ աշխարհի ամենաերդասարտ Ախոյանը։ Դերձորի մեջ ահապեգիչները սպաներ են Ղամիշլի հայ կաթողիկե համայնքի Հովաբեդ դեր Հովսեփ Կահանա Բեդոյանին։ Դեր Հովսեփ Կահանա Բեդոյանի և անոր հայրը դեր Աբրահամ Կահանա Բեդոյանը սպան նվեր են մեքենայով դերձոր ուղևորվելու ճամփուն վրա։ Անոնք ցանկացել են բարձել կաթողիկե եկեղեցվո վիճակը և հանդիպ իր այդ տարածքին գտնվող հայերու հետ։ Ըստ մեր ունեցած տեղեկություններուն Հովաբեդ դեր Հովսեփ Կահանայի ուղևորությունները հաջող ուղեկցվել են զինված պաշտպանական խումբով։ Այս կայլով ահապեգիչները հարված հասուցել են շրջանի հայ բնակչության խորհրդանիշին։ Հիշեցնենք, որ հայ եկեղեցին ուղված նմանադիպ հանցագործությունը իրականացուցել են նաև Սուրյո մյուս հայաբնակ վայրերուն մեջ, մասնավորապես Քեսաբի, Թուրքիո գոմ հովանավորվող ահապեգիչներու ձեռքով։ Միջազգային հանրության անդարբերությունը այսպիսի ցավալի դեպքերու հանդեպ կծնի նոր հանցագործություններ։ Թալիշի միջնակարգ դպրոցին փակը հարադև լրութեն են հետո վերստին լեցվեր է երեխաներու հորթապուխծի ձաղով և ժպիտներով։ 2016 թվականի ապրիլյան ողբերգական իրադարձություններու պատճառով մարդիկ ստիպված էին ընտանիքներով հեռանալու հարազատ օջախներեն և ժամանակավորապես փնակելու տարբեր վայրեր։ Անոնց մեկ մյուսը փնավորվել էր Ալաշանի մեջ և չգործընցնելով գրգին ծննդավայր վերադառնալու հույսը թախանցախնդիր գարոդով կսպասեր փարի օրվան։ Եվ ահա վերջապես մարդիկ Թալիշի մեջ են իրենց նորոգ ոմանքալ նոր կառուցված հարմարավետ դուներու մեջ, իսկ նորակառույց սկրտօջախին իր հյուրընկալ թուրերը բացել է աշակերտներուն առջև։ Արորյակ հոգերով ապրող գյուղը, որ բարեկարգվեր և վերակառուցվեր է, միանգամյան նոր դեսք ստացել է, անգարոդով գբայի Թալիշցիներու ճամփան լուսավոր ու պայծառ քալիք խոստանալով անոնց։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ելույթ պիտի ունենա Փարիզ գտնվող ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր կենտրոնի մեջ ընթացող 40-րդ գլխավոր համաժողովին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 12-ին պիտի մասնակցի ՅՈՒՆԵՍԿՕ-ի 40-րդ գլխավոր համաժողովին, բարձրաստիճան հյուրերու մասնակցությամբ կայանալիք հատվածին։ Ան ելույթ պիտի ունենա պետությունների ղեկավարներու և երիտասարդ առաջնորդներու մասնակցությամբ երիտասարդության հերանգարը բազմակողմ քաղաքականության մեջ խորաքիրով քննարկման։ Հայաստանի Հանրապետության վարչապետը նաև հանդիպում պիտի ունենա ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր դնորեն Օդրի Ազուլեի հետ և հարցազրույց պիտի դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի մամուլի ծառայության։ Գլխավոր համաժողովը պիտի ներառնե կազմակերպության անդամ բոլոր 193 պետություններու ներկայացուցիչները, ան կկազմակերպվի դարին 2 անգամ։ Մարտինի Թարքեչի թկավարի ասորական և հայկական քերեզմանոցին վրա թրքական իշխանությունները սպոսայքի և հարսանյաց ծրահ կգառուցեն։ Այդպիսով իշխանության ղեկին գտնվող արդարություն և զարգացում գուսակցությունը կգադարե իր նախընտրական խոստումը զոր դեղի բնակիչներուն դվերեր այս տարվա մարտ ամսվան։ Աղբյուրին համացայն նորակառույցի տարածքին տեղակայված պիտի լան խաղասրահ, մարզասրահ և հարսանյաց ծրահ։ Սպոսայքին ու հարսանյաց ծրահին բացումը պիտի գայանա հարաճիգա օրերուն։ Այնուամենայնիվ դեղի որոշ բնակիչներ ընդդիմացել են այդ նախագիծին, մասնավորապես շեշտելով, որ այդ տարածք գտնվեր են ասորական և հայկական քերեզմանոցներ։ Անոնք հայտներ են, թե այգի և հարսանյաց ծրահի կառուցումը թատրեցնելու խնդրանքով բազմիցս թիմեր են համապատասխան մարմիններուն, սակայն վերջիններս անդեսեր են իրենց թիմումները։ Սուրյո Արաբական Հանրապետության նախակաբաշ Արասադը անհիմն համարել է Սուրյո կառավարության թեմ եղած մեղատրանքները քիմիական զենքի օգտագործման վերաբերյալ։ Այս բոլոր պատմությունները ոչ այլ ինչ են, քանի անհիմն մեղատրանքներ։ Ով որ հայտարարեց քիմիական զենքի օգտագործումը պետք է հիմնավորե իր վարկածը, ներկայացնելով համապատասխանաբացույցներ, շեշտեր է Ասադը, պատասխանելով 2017-ի ապրիլ 4-ին Խան Շեյխունի, ինչպես նաև Սուրյո այլ քաղաքներու մեջ քիմիական զենքի օգտագործման մասին հարցին։ Բացի այդ, Սուրյո առաջնորդը մեկնաբանել է 2013 թվի օգոստոս 21-ին Դամասկոսի Արվարձան Արևելյան Ղութայի վրա քիմիական հարցագումները։ Գադարել քիմիական հարցագումնին օրը, երբ Դամասկոսը գտնվեր միջազգային թիդորդական խումբը, անդրամապանական է, պատասխանեց Ասադը։ Բացի այդ, նախագահ Ասադը շեշտեց, որ թեպքը բադրվագեր Սուրյո վրա հարցակելու համար, սուրյական բանակը երբեք չէ օգտագործած քիմիական զենք, նախորոք մեր ամբողջ ծինանոցը հանցներ ենք միջազգային հանձնաժողովին, եզրափակել է Ասադը։
Գոմիդասի 150-ամյա Հոփելյանին առիթով Քեղարթի երկեցիկ խումբը հյուրախաղերով հանդես եկել է Գերմանիայի մեջ, հնչեցնելով Գոմիդասի հայ-թասական ու ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Գոմիդաս եւ հայ կոմպոզիտորներ խորակիրով համերգներ ունեցել են Շդուտգարտի, Հոգենհայմի, Շպայերի մեջ։ Հայ երաժշտությունը արտերկրի մեջ շատ լավ կընդունվի։ Ավաղ յուրաքանչյուր համերգին ներկա էր 2 կամ 3 հայ ունգընթիր։ Թալիճներուն քերազանցաբես օդար երկրացիներ էին։ Արմենպրեսի տղտագիծի հետ իր զրույցին ընդգծեր է խումբի քեղարվեստական ղեկավար Մհեր Նավոյանը։ Նավոյանի խոսքով բացի Գոմիդասյան հոգևոր ու աշխարհի կերկրեր են, կատարել են նաև հայ թասական և ժամանակակից կոմպոզիտորներ ու գործեր խմբերքային մշակումներ։ Ռուսաստանի մեջ հանդես եկող հայացքի սամփիստ Արամ Գրիգորյանը հարավային Կորեայի մեջ նվաճել է սամփոյի աշխարհ առաջնության Ախոյանի դիտողոսը։ Ռուսաստանի Թաշնության գրանցարի երկրամասի վարչութեն են հայտներ են, որ Արամ Գրիգորյան առաջնության եզրափակիչ Մենամարդին հաղթել է ուզբեկստանցի մարզիկին գփոխանցել Թերտոտ ԷՄ-ը։ Գնշվի, որ հայացքի մարզիկը դարձել է աշխարհի ամենաերիտասարդ Ախոյանո մարզական սամբոյի պատմության մեջ։ Արեմտյան Հայաստանը կշնորհավորի երիտասարդ մարզիկին և կմաղթե նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Քեղարթի երկեցիկ խումբ Գոմիդաս դեր ողորմյա։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։